Ադրբեջանական կողմն այս գիշեր Մարտակերտի եւ Հադրութի ուղություններով ականանետային եւ նռնականետային կրակ է բացել հայկական դիրքերի վրա։ Բացի այդ, հարավային, արևելյան եւ հյուսիսային ուղություններում հետախուզական նպատակով օգտագործել է անօթաչու թռչող սարքեր։ Նախորդին Մարտակերտի ուղությամբ կիրառել է ավտոմատ նռնականետ։ Ադրբեջանական կողմը կրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտել է նաեւ Չայլու մատաղիս ուղությամբ։ Պաշտպանության բանակի տվյալով ադրբեջանական զինուժի վերահսկողության տակ գտնվող որոշ հատվածներում արձանագրվել է զորքերի տեղաշարժ։ Բայց ընդհանուր առմամբ Արցախի պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ շփման գծում հիմնականում պահպանվել է կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Անհանգիստ է եղել նաև հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում։ Ադրբեջանական կողմը կիրառել է խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակներ, 16 անկանոն կրակահերթ է արձակել հայ դիրքապահների ուղությամբ։ Հայաստանի զինված ուժերի առաջապահ ստորաբաժանումները ցուցաբերելով զսպվածություն, պատասխան գործողությունների են դիմել միայն հարկ եղած դեպքում։ Սոցիալական ցանցերում հայտնվել են ապրիլի 8-ին հայկական հատուկ նշանակության ստորաբաժանման արգրաված ադրբեջանական բեռնատարի կադրերը։ Հայկական կողմը զինվորական ունեցվածքով բեռնված Ուրալն արգրավել էր ադրբեջանական Թապկարա Կոյունլու գյուղի մոտ։ Գյուղը Թալիշի հարևանությամբ է հայ դիրքապահների դեմ հանդիման։ Տեսանյութի հեղինակը գրել է, որ մեքենան արդեն բեռնել են հայկական զինտեխնիկայով և օգտագործում են։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Մարտակերտում վիրավորված 12-ամյա երեխաներն արդեն ապաքինվում են։ Նրանց այսօր Ստեփանակերտի Արևիկ բուժկենտրոնում տեսակցել է առաջին տիկինը։ Ռիտա Սարգսյանը այցելել է նաև Ստեփանակերտի կենտրոնական հոսպիտալում բուժվող զինվորներին, որոնք առաջին տիկնոջը ասել են, որ ապաքինվելուց հետո վերադառնալու են ծառայության։ Ռիտա Սարգսյանը նրանց ուժ և արագ ապաքինում է մաղթել։ Պայմանագրային զինծառայող Ռուդոլֆ Գրիգորյանն էլ խոստացել բնակարան նվիրել 4-րդ երեխա ունենալու դեպքում։ Զորափարյան, ժամը լրատվական։